Ծրագիր գրելու ընթացքում ինչպես խնայել ժամանակ եւ $1200 մոտ 1 տարի առաջ Արթուր Մկրտչյանը iOS ծրագիր գրելիս հասկացավ, որ կան գործողություններ, որոնք պարտադիր են, բայց կապ չունեն ծրագրավորման հետ։ Սերտիֆիկատների գեներացումը բոլոր iOS ծրագրավորողներից խլում է օրը 8 ժամ։ Այս խնդիրը լուծվեց 3 շաբաթում եւ ստեղծվեց Certifier ստարտափի նախատիպը։ Զարգացրեցինք այս ծրագիրը, որի միջոցով ծրագրագեներացիան դառնում է ավտոմատ կլիկ։ Սեփական աշխատանքը հեշտացնելու գործիքը 1 տարում դարձավ ստարտափ, որով սկսեցին հետաքրքրվել միջազգային կազմակերպությունները։ Certifier-ի թիմին հրավիրեցին Վարշավայում անցկացվող Wolf Summit-ին, որին մասնակցում էին ընկերություններ 50 երկրներից։ Բացի 300 մասնակից ստարտափներից TT համաժողովին մասնակցում էին նաև հսկա կազմակերպություններ, օրինակ Amazon-ը։ Մեր համար կարևոր եւ օգտակար գործիքը դա բանն էր, 1-1-1-1-ի հանդիպումներն էին, որտեղ դու հնարավորություն ունեիր տարբեր բիզնեսների, ստարտափների, ինվեստորների հետ արագ հանդիպումներ կազմակերպել, պատմել քո աշխատանքի մասին։ Հայկական դեսքթոփ հավելվածը բարձր գնահատեցին հատկապես մասնագետները։ iOS ծրագրավորմամբ զբաղվող ընկերությունների համար այս ստարտափն ուղղակի նվեր էր, քանի որ հնարավորություն է տալիս ժամանակ ու մեծ փողեր խնայել։ Այս պահի դրությամբ հնարավորություն կա վճար օգտագործելու հավելվածը։ Իսկ ինվեստորների հետ իհարկե այս փուլում այն բանակցության փուլում է գտնվում, քանի որ մենք ուզում ենք տալ եւս մեկ թարմացում։ Հիմնադիրների խոսքով հիմնական շուկան ԱՄՆ-ն է, քանի որ iOS ծրագրավորողների ու սպառողների ամենամեծ ցանցն ունի։ Աղվան Ասոյան, Նարեկ Գալստյան, ԺԱՄ լրատվական։